Անընդունելի էր ինձ համար տեսնելու իմ երեք նախագահներին դատարանում։ Զամանակական կարգը ոչ թե պահում են, այլ հիմա փորձում են տապալեն։ Հիմա։ Հիմա։ Ինչու։ Դուք բոլորդ լռել եք, ես խոսում եմ։ Մեր լինելիության առանցքը Արցախն է։ Արցախի նախագահը ես պիտի լինեմ, ոչ մեկին չենթարկվեմ։ Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է, Բելա Լալայանը։ Բարև ձեզ, Տիկին Լալայան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Մեր հեռուստադիտողները երևի ձեզ լավ չգիտեն, հա՞։ Կամ լավ գիտեն։ Կամ շատ լավ գիտեն։ Հետաքրքիր չէ, որ չգիտեն կամ շատ լավ գիտեն, դե հատկապես սոցցանցերի շատ լավ գիտեն, որտեղ շատ ակտիվ էր վերջին երկու տարվա ընթացքում Բելա Լալայանը, Բելա Լալայանը ապրում է Արցախում եւ ոչ ավել ոչ պակաս Արցախի նախագահական ընտրություններում առաջադրվել է։ Այո, առաջադրվել է, կարծեմ Արցախի պատմության մեջ առաջին անգամ է, որ տեխնացուների մեջ կա կին տեխնացու, երբևէ չի եղել։ Առաջին անգամ։ Առաջին անգամ։ Ինչու նման որոշում կայացրեցիք, ինչու որոշեցիք առաջադրվել։ Որոշել եմ ուղղակի օգտվել իմ համանդրական իրավունքից, եւ որոշել եմ, մտածում եմ, որ ես կարող եմ անել այն, ինչ ոչ մեկը չի կարող անել։ Ահա, եւ ինչն է, օրինակ, որ կարող եք դուք անել, եւ տղամարդիկ, այն էլ Արցախի տղամարդիկ, պատերազմ հաղթած, տղամարդիկ չեն կարող անել, եւ պիտի անել։ Կինը անի։ Այո, փոխանցեն կնոջը։ Ընդհանրապես, որ ասում են կինը թույլ սեռա, մի դա սխալ տեսակետ է։ Ես կասեի, կինը ավելի ուժեղ սեռա, քան տղամարդը։ Եվ բացի դրանից, ինչեր ես մտածում, որ ես կարող եմ անել այն, ինչ ոչ մեկը չի կարող անել, որովհետև ես ոչ մի թելով կապված չեմ ոչ նախկին իշխանությունների, ոչ ներկայ իշխանությունների, ոչ մի կլանի, ոչ մի օլիգարխների խմբի, հասկանում եք, բավականին անկախ եմ իմ տեսակետներում, դիրքորոշումս պարզ է բոլորին, ինձ համար առաջնայինը ազգս է, սահմանները պետականությունը, ոչ թե անձնական շահերը, մյուս տեխնացուների մոտ, ովքեր առաջադրվել են, ես կասեի, որ անձնական շահը, եթե չասենք, որ գերակա է, այլ առկա է։ Ասում եք, կապված չեն ոչ նախկիների, ներկայի, այնպես չի, որ այդ ամոթալի բան կա այդտեղ, որտեւ եւ նախկիները, եւ ներկա ապահովել են ձեր հաղթանակը, ապահովել է Արցախի տնտեսական աճը, զարգացումը, այնպես որ ամաչելու քիչ բան կա։ Եկեք դասակարգենք, իհարկե, բայց ես ասում եմ, որ կապված չեմ այն առումով, որ ուղղակի իմ տեսակետում անկախ եմ։ Իսկ անկախ լինելը տեսակետում շատ կարևոր է, այսինքն ոչ մեկը ինձ չի կարող պարտադրել ինչպես վարվել Արցախի հարցում, կամ ինչպես վարվել, չգիտեմ, պետական որևէ մի խնդրի վերաբերյալ գործունեության մեջ։ Մի քիչ դժվար է պատկերացնել, որտեղ հանրային հեռուստաընկերությունն եք աշխատել, դա պետական, չէ՞։ Հանրայինը։ Այո, հանրայինը ֆինանսավորում, բյուջեը բարձր որտեղից է, հետո կառավարությունում եք աշխատել։ Հիմա այդպես մի քիչ պատկերացնել, որ ոչ մի դարձակ ու գործազուրկ։ Վերջում դարձակ գործազուրկ։ 10 տարի ես ապացուցեցի հեռուստատեսությունում եւ ռադիոյում իմ տնօրինությանը, որ լրագրողը պետք է անկախ լինի։ 10 տարի ես պայքարեցի, բայց ամեն ինչի, որ սկիզբ է ունենում է նաև վերջ։ Ես հոգնեցի, չնայած արդեն վերջում ապացուցեցի, որ իմ դիրքորոշմանը չի կարող ոչ մեկը ազդել, ինձ կաղապարների մեջ դնել։ Ինչպես ասում են, արդեն այս դաշտում հաղթանակս արդեն կորցրեց այդ պայքարի, հետագա պայքարի իմաստը, դրա համար ես դուրս եկա այդ մի մարտի դաշտից։ Բայց մենք հիշում ենք ինչու համար, որտեվ դուք գրառումներ էիք արել, հա՞, սոցցանցում քննադատել էիք Հայաստանում իշխանապողություն էր եղել, քննադատել էիք Նիկոլ Փաշինյանին։ Իսկ լրագրողը ի՞նչ կյանը, մենակ գովաբանի։ Դե դուք այդ ժամանակ լրագրող էիք, թե կառավարության աշխատակից էիք։ Այդ ժամանակ արդեն կառավարության աշխատող էի, այո, աշխատակից էի, որպեսզի իմ պատասխանների համար ոչ մեկին հարվածի տակ չդնեմ եւ որպեսզի այստեղից չզանգեն կառավարության ղեկավարին, ասենք վարչապետին կամ չգիտեմ նախարարին կամ նախագահի աշխատակազմ։ Ոնց ձեզ համար զանգարել էին, ասել էին Բելա Լալայանին, ինչ, կարգի հրավիրեք, կամ ասեք չգրի, կամ ազատեք աշխատանքից, ձեզ հայտնի ինչ էին ասել։
Եվ ով էր ասել։ Ինձ զանգել են, իհարկե։ Անձամ ձեզ են զանգարել։ Ինձ զանգել են, բայց այստեղից չէ, այստեղից զանգել են մեր իշխանություններին, մեր իշխանությունները զանգել են ինձ։ Մասնավորապես ասենք նախագահի աշխատակաբան, տեղեկատվական վարչության պետը, նախարարս, փոխնախարարները եւ բոլորին անցել է, Բելալալյանը գրառել է։ Ես գրառման մասին էլ հատկապես խոսքը։ Երբ որ իմ նախագահներին, նախկին եւ ներկա նախագահներին կանչեցին եւ կանգնեցրին դատարանում Քոչարյանի գործով, երաշխավորագիր ստորագրելու, խափանամիջոցը փոխելու համար։ Այդ տեսարանը ես չմարսեցի, որովհետեւ դա արդեն, ինչպես ասում են, համահանելն էր։ Հասկանում եք, ամեն ինչ պետք է տեղավորվի ինչ որ չափու սահմանում, բանականության մեջ, ենթարկվի տրամաբանությանը, բայց դա ոչ մի տրամաբանության հետ չներդաշնակվեց, հասկանում եք, անընդունելի էր ինձ համար տեսնելու իմ երեք նախագահներին դատարանում։ Եվ որևիցե առաջին երկրորդ սախի նախագահ եւ նաեւ Հայաստանի որևիցե մի առանց հստակ մեղադրանքի։ Օրինակ ես որպես քաղաքացի միչեւ հիմա չեմ հասկանում, ինչի համար է նստած Քոչարյանը։ Լավ, դա թողնենք մի կողմ, հա՞։ Սահմանադրական, եթե չենք թողնում, կարող ենք խոսել։ Սահմանադրական կարգի խախտման, դուք ինձ ցույց տվեք մի երկիր, որտեղ ասենք խուժանը փորձի ինչ որ հասարակական կարգ խանգարի կամ խուլիգանություն անի, ու երկրի զինվա իրավապահ ուժերը չմիջամտեն։ Եկ ասեն խուժան չէր, նրանց Լևոն Տեր-Պետրոսյանի թիմներ, չէ, իրենք էին պայքարում։ Դե Լևոն Տեր-Պետրոսյանի մի պահից Լևոն Տեր-Պետրոսյանը ասեց, ես կապ չունեմ իրենց հետ։ Հետո արդեն ասեցին մարտի 1-ի զոհերի հետ կապը։ Ու թիմը զմալինի, եթե քարերով ջարդում են ապակիները, չգիտեմ, մեքենաներ են շրջում, թալան են անում, դա խուժան չի, ի՞նչ է դա, ընդունված կարգ է։ Ես էլ դե դուրս գամ հեսա մի հատ մի քանի մեքենա ջարդեմ։ Դեմոկրատիա իրավունքի իրենց ձայները չի դիմեմ։ Այսինքն կարող եմ այստեղից որ դուրս գամ ձեր մեքենաները ջարդեմ։ Դուք հիմա այստեղից կարող եք հարցնել, տեսնենք ինչ կասի։ Այսօրվա սահմանադրության կարգը պահում անձին կարող եք դիմել, եթե կասի այո։ Սահմանադրական կարգը ոչ թե պահում են, այլ հիմա փորձում են տապալեն։ Հիմա։ Հիմա։ Ինչով։ Ինչով։ Որար Թոմասյանի դեմ այս արշավով։ Դա թողնենք մի կողմ, թե չէ մտածելու են, թե դուք բան շահագրգիր եք այս թեմային։ Ես չվացեցի այդ թեման, կարծեմ դուք վացեցիք այդ թեման։ Ես ասեցի, հա, ուզում եմ ասեմ, որ սահմանադրական կարգը հիմա ոչ թե երկու տարի է սահմանադրական կարգը անթատ տապալում են, սկսած իշխանապողությունից մինչև հրար սահմանադրական դատարանի նախագահի հանդեպ տեղի ունեցող, ես այսպես կասեմ, բռնի գործողությունները։ Այսինքն ուշի ուշով դուք հետևում եք ինչ է կատարվում Հայաստանում։ Ինձ համար դա իմ Արցախի կյանքի մի հատվածն է, Հայաստանում ինչ կատարվում է, որովհետև երբ որ ես օրինակ արձագանքում եմ այստեղի իրադարձություններին, այստեղից լինում են կարծիքներ, որ ինչ գործ ունես, զբաղվիր քո ներքին կյանքով, ախր այս մարդիկ չեն հասկանում, որ այստեղ ինչ կատարվում է, դրա արձագանքը ռեակցիան անմիջապես հասնում է Արցախ տարբեր բաներով, դրսևորումներով, հա։ Հիմա եթե ստեղ մի օրենք ընդունեն, որը անընդունելի է, ասենք մարդու շահերից չի ելնում, նույնը գալու է հասնի Արցախ, հա, որոշ մի ժամանակ հետո։ Դրա համար ես կանխավ սկսում եմ հակադրվելու ըմբոստանալը, հասկանում եք, այնպես որ այո, ուշի ուշով հետևում եմ, որովհետև Արցախ, Հայաստան այնքան միմիավոր է ուղղակի, երկու մասի բաժանված, այսպես ասենք։ Կապ չունի այստեղ ինչա կատարվում կամ Արցախում ինչ կատարվում, դա արտացոլումը գտնելու է, արձագանքը գտնելու է այստեղից, ընդեղ, ընդեղից այստեղ եւ այլն։ Բայց նախագահների հետ կապված որ գրառում էի կարես, կարծում եմ ցանկացած արցախցի ստորագրել դրա տակ։ Ես կոշտ եմ գրառում արել, որ դուք ոտնահարում եք, իմաստը սա է եղել, որ դուք ոտնահարում եք արդեն բոլոր արժեքները, որ պետական խորհրդանիշը, նախագահը, ես չեմ հասկանում, կարող է ես եմ մենակ այդպես մտածում, ընդհանրապես երկրի նախագահը դա մեր խորհրդանիշն է եւ մեր պատիվը, ով ուզում է լինի։ Օրինակ ես Նիկոլին չեմ ողջունում, ընդհանրապես իր գործունեությունը։ Բայց նախագահ չի, վարչապետը։ Ղեկավար է, էլի հիմա այստեղ, հա, այս պայն ղեկավար է։ Ես իրան չեմ ողջունում իր գործունեությունը, բայց երբ որ ես տեսնում եմ բանակցությունների սեղանի կողքը, այնպես խղճուկ նստած, չգիտեմ, ինչ մտքեր ասում, որ նույնիսկ այն հիմար Ալիևն է ծաղրում, արդեն ես էդ էլ կպչում իմ ինքնասիրությանը, հասկանում եք ես ոնց եմ մտածում։ Իսկ տվյալ պարագայում, երբ որ ես տեսա երեք նախագահ դատարանում առանց կարևոր ծանրակշիռ պատճառի
Եվ դրանից հետո ես տեսնեմ, որ նախագահներին այնտեղ հասցնել է եւ կանգնեցնել է այլ նպատակա ունեցել իր հիմքում, դե բնականաբար ես պետք է ումբոստանամ նորմալ, եթե նորմալ տրամաբանություն ու մտածելակերպ ունեմ, եթե սիրում եմ իմ պետությունը եւ իմ գործունեությունը ուղղված է իմ երկրի կայացմանը, ցանկացած մարդ այդպես պետք է արձագանքեր։ Այդ նույն ժամանակ այդ օրերին քարոզ էր սկսվել վարչապետի դստրի, չգիտեմ ինչ բանը, հարցազրույցներ էր տալիս, արդեն ինչ որ, չգիտեմ, արհեստական հեղինակություն է ստեղծում։ Ես այդ զուգահեռը տարել եմ եւ ասել եմ, որ ամոթ ձեզ ու ձեր համար հիմա կարևորը, որ կողքից նայում եք այդքան արժեքները, երբ են ոտնահարում, երբ են ոտնահարում, երբ չկա ազգային ինքնագիտակցություն, երբ չկա պետության հանդեպ նորմալ վերաբերմունք, ես չգիտեմ ոնց մեղմ արտահայտվեմ, հասկանում եք։ Ձեր նախարարները բան այդ գիտակցումը չունեին, ինչու՞։ Դե ես իմ նախարարին ասել եմ, ես ասեցին Հայաստանից պահանջում են, դուք էլ պիտի հրաժարվեք, թող պաշտպանեին ձեզ։ Ես իմ նախարարին ասել եմ, Միջալյոց, թող ինքն էլ լսի այս զրույցի իմ ու իր մեջ ա եղել, երբ որ ինձ կանչել են, ասել են, ինչի ես գրել եւ այլ եւ այլ, ես ասեցի, գիտեք ինչ եմ գրել, երբ որ խոսում եք, բոլորդ երբ որ խոսում եք, ասում եք, մենք կռիվ հաղթած, չգիտեմ, բարձրաստիճան սպաներ են, գեներալներ են, գնդապետներ են, այդպես են իհարկե, ես բոլորին հարգում եմ դրա համար, բայց երբ որ կռիվ հաղթած գնդապետը ձեռը սեղանին գա ու զանգի ասի, գիտես ինչ, դու նորմալ վերաբերվի, ոնց որ պահանջվում ա, կռիվը հաղթանակը ձեզ, կռիվը հաղթած, հաղթանակը ձեզ նվիրած զինվորականների նորմալ վերաբերվի, այն ժամանակ ասեցի, ես իմ խոսելու կարիքը չի լինելու, դուք բոլորդ լռել եք, ես խոսում եմ, խնդիր չկա, ես կազատվեմ աշխատանքից, որպեսզի ես իմ խոսքերի համար ինքս պատասխանտամ, ու այդպես էլ արել եմ, մի տարի ես առանց աշխատանք, գործազուրկ, որովհետև իմ պետությունը շատ եմ սիրում, որովհետև չեմ թողնում, որ իմ պետական խորհրդանիշները ոտնահարեն, անհետեցություն է, բայց այդպես է։ Բայց չկա այն մարդիկ, որ իսկապես ողջունում էին ձեզ, որ այ ճիշտ է ձեր քայլը նախագահի հետ։ Դե իհարկե։ Կա, ես զանգեր եմ ստանում, կա, այսպեսի մի անտրամաբանական բան էլ է կատարվում։ Իմ գրառումները, որ նայում եք, ասենք 100, մաքսիմում 200 երբեմն էլ է, հա, հավանումներ եւ այլը, բայց ես հենց որ մի բան եմ գրում, հեռախոսս գերադասում են, չհավանել, որովհետեւ հետո արժանանում են, ոբշում, հետապնդումներ ասեմ, հա, եւ այլ, գերադասում են հեռախոսով հայտնել իրենց կարծիքը, Բելա Անչլավա, որ գրել է, շատ ճիշտ ես գրել, մեր սրտից ես խոսում, բայց ես այդտեղից եմ ուժ հավաքում, ես որ իմանամ, որ ես մենակ ես եմ այդպես մտածում, իրերս կհավաքեմ ու գնամ մի ուրիշ տեղ ապրեմ, հասկանում եք, ես գիտեմ, որ կա մարդկանց մեծ խումբ, կա մարդկանց ոչ թե մեծ, այլ ահռելի մեծ խումբ, որ ուզում են խոսեն, բայց տարբեր պատճառներից ելնելով։ Բայց արցախցին այդ ամեն ինչ իր կողքին է, չէ՞, եղել, ինքը տեսել է նույն Ռոբերտ Քոչարյանն ինչ է արել, ինչպես է հաղթանակներ, ինչպես է կերտել, չէ՞, իրենց կողքը եւ ընտանիքն է ընտեղել, այսինքն ամեն ինչ իրենց աչքի աչքի։ Այսպես ասեմ, հիմա արցախցիները վիրավորվել են։ Այնպես չի, որ արցախցիները պատմելով գիտեն։ Արցախցիները հստակ իրենց կողքը այդ ամեն ինչը տեսել են եւ Ռոբերտ Քոչարյանի պարագայում ասեմ այսպես, ինքը մի քիչ կապը սառեցրեց Արցախի հետ վերջին տարիներին, մարդը այդպես անդադ պետք է հիշացնես, թե ինչ է սարել իր համար, հասկանում եք, դրա համար հիմա ասենք Ռոբերտ Քոչարյանը պատերազմի տարիներին ինչ արել, դա բոլորը գիտեն եւ ընդունում են, հարգում են, հասկանում եք, բայց քանի որ կապը սառեցվեց Քոչարյանի եւ Արցախի միջեւ, Քոչարյանը հաճախ չէր, ես գտնում եմ, որ ցանկացած ղեկավար Հայաստանում պետք է շատ հաճախ լինի, դե այդպես լինի Լևոն Տեր-Պետրոսյանը, չգիտեմ, երկու անգամ ընդամենը, դրա համար ես իրան հաղթանակած երկրի նախագահ չեմ համարում, հասկանում եք, ես դրա համար էլ եմ համացանցում ահագին, այսպես ասում, մարտեր վարել, կռիվներ տվել, ինչ եք ասում, որ հաղթանակած երկրի նախագահ ի՞նչ է արել, երբ որ մեկ անգամ էլ չի այցելել ոչ մի մարտի դաշտ, այսինքն ինքը գլխավոր գերագույն հրամանատար էր էլի այդ տարիներին, չէ, բայց ամանի տեղը գիտեր, որևիցե մի մարտի դաշտում եղել է, երկու անգամ եկել է Արցախ եւ կարծեմ այն երկրորդ անգամ եկել էր, որ ասի քարվաճառը հետ տվեք, բայց նոր ասում եք նախագահներին եկի ձեր չտանք, չէ, ես Լևոն Տեր-Պետրոսյանի մասին չեմ խոսում, իմ Արցախի նախագահների մասին եմ խոսում, ես Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ քաղաքականությամբ չեմ զբաղվել, ինքս շատ վատ վիճակում եմ եղել,
առողջական, դրա համար չեմ հասցրել, հասկանամ ինչ է կատարվում, ինչ չի կատարվում եւ այլը։ Բայց Ստեփանակերտում եմ եղել։ Բայց Ստեփանակերտից էլ միանգամից արձագանքեցին, հա, երբ որ Հայաստանում փոփոխություններ տեղի ունենում։ Դուք ինչ ոգևորվեցիք այդ փոփոխությամբ, թե խորտությամբ էիք նայում այն արձագանքողներին, բարձր ակնարկում է վերաբերվում։ Անժելա ջան, փոփոխությունները անհրաժեշտ էին։ Որովհետև անկախ նրանից ով էր իշխանության, բայց ինչ որ մի ուժի կողմից անընդհատ իշխանությունը պահելը սխալա, դա զարգացում չի տանում, դա լճացում է տանում։ Բայց հիմա հարցը այդ փոփոխությունները մեզ դեպի ուր տարան։ Կան մարդիկ, որ մտածում են, ցանկացած փոփոխություն լավ է, դաժե նույնիսկ վատ փոփոխությունն էլ է լավը, հա։ Ես այդպես չեմ մտածում։ Եթե մենք փոփոխությունով, փոփոխությամբ չենք մի քայլ առաջ չենք գնում, այլ երկու քայլ հետ են գնացել, դեռ 12 քայլ ենք արդեն հետ գնում, ուրեմն սկի պետք էլ չէ, պետք էլ չէ այդ փոփոխությունը, այսպես ասեմ։ Մարդիկ ոգևորվեցին հենց դրա համար, որովհետև հոգնել էին այդ նույն իշխանությունից, հոգնել էին նույն մարդկանցից, նույն մարդիկ, այսինքն նույն մարդը, եթե նույն պաշտոնը երկար տարիներ ղեկավարում է, նա կորցնում է զգոնությունը, նա կորցնում է իրականության ընկալումը, հասկանում եք։ Այսինքն Արցախում էլ էին ոգևորված, որ ինչ-որ փոփոխություն են, որ փոփոխություն է լինելու։ Իհարկե, ես հենց առաջ։ Եմ միանգամից հայտարարեցին, այդ փոփոխությունները պիտի տարածվեն Արցախում։ Դե հիմա համաձայն եք։ Ես համաձայն չեմ։ Դուք համաձայն եք եւ ինչու։ Առաջ, որովհետեւ այդ փոփոխությունը որ տեսա ով է անում, ես համաձայն չէի։ Ով է անում եւ ինչով է, ինչու եք դեմ իրեն։ Հասկացանք, որ նախագահներին տարել է, դուք դա համարում եք ամոթ, ուրիշ։ Բայց հերիք, չի։ Հա։ Հա։ Երբ որ առաջին օրերից սկսեցին ասել, որ մեր հեղափոխությունը, չնայած դա հեղափոխություն չի, իշխանափոխություն է, համանդրական կարգի խախտումը։ Մեր հեղափոխությունը ավելի կարևոր է, քան Արցախի հաղթանակը։ Ես ոնց կարող եմ նման ղեկավարին ողջունել։ Բայց չէ՞ որ մեր հաղթանակն է մեզ ամբողջ ազգին համախմբել։ Մեր ազգը Սփյուռքի հետ, Հայաստան, Արցախ, Սփյուռք միավորված է Արցախի շուրջը։ Մեր գոյատևման, մեր լինելիության առանցքը Արցախն է։ Այսինքն Արցախը ոչ միայն տարածք է իր սահմաններով եւ այլը, այլ գաղափարախոսություն է։ Հիմա եկել է մի մարդ, որ ասում է իմ քայլելը, ասենք, կամ քայլա ուտելը, կամ ուտելու փառատոնը, քաբաբը եւ այլը, լավաշը, տոմատի հյութը ավելի կարեւոր է, հա, քան Արցախի հաղթանակը։ Ո՞նց կարող է այդպես լինի։ Լավ, ես ձեզ կարող եմ ապացուցել, որ եթե վաղը Նիկոլ Փաշինյանը խիստ ազգայնական, ընդգծված ազգայնական պետականամետ գործունեություն վարի, ես առաջինն եմ իրեն սկսելու ոգևորել, ոգևորվել եւ իրեն էլ ոգևորել իմ գրառումներով եւ արձագանքով։ Հասկանում եք, որովհետեւ ես հասկանում եմ, որ Հայաստանը, Արցախը, մեր ազգը կարող է ամուր լինել, գոյատևել, շարունակել գոյատևել միայն այդպիսի դիրքորոշման դեպքում։ Ոչ թե մեր սահմանները բացենք LGBT-ի, չգիտեմ, սորսականների։ Առաջին նշանները ձեզ մոտ եղավ, այս մեկ ապույտ մազերով աղջիկ, ինչ որ հայտնվեց ձեզ մոտ։ Ինչո՞ւ էքի նշաններ կար, հա, չգիտես ինչու սկսեցին Արցախից։ Ես իմ կարծիքով ես բնազդի մակարդակով եմ այդ վտանգները միշտ զգում։ Հենց առաջինն էլ ես արձագանքել եմ այդ կապույտ մազերով, նույնիսկ ոստիկանությունը չէր արձագանքել, ոչ մի բացատրություն չէր տվել, բայց ես առաջինը, հիմա էլ իմ Facebook-ում կա, ես առաջինը արձագանքել եմ, որ սա սադրանք է հեռահար նպատակներով։ Հետո բոլորը համոզվեցին, որ այո, այդպես եղել։ Հետո բացահայտեց, որ այդ աղջիկը, չգիտեմ, կապույտ էր, կարմիր էր, կանաչեր, չգիտեմ ինչ մազերով, որ այդ աղջիկը ադրբեջանական հատուկ նշանակության ուժերի հետ կապ ունի, սիրած ունի, չգիտեմ, այսինքն կապ ունի, հա։ Այսինքն մենք արդեն հասել ենք այնտեղ, որ ճշնամու գործակալը հասնում է Արցախ եւ սադրում մեր ոստիկանության։ Ես դա համարում եմ եւ մեր ուժային։ Նիկոլ Փաշինյանի ժամանակ չէ, չէ՞, դա իրենց առաջ էր։ Մի փոքր ավելի շուտ հայտնվեց այդ աղջիկը Արցախում։ Հա, հա, հա։ Բայց կապ չունի։ Ինչ կապ ունի, ում ժամանակ էր։ Հա, ես չեմ ասում, որ նախ։ Ուզում ասել ես երևույթները արդեն մինչ այդ էլ իրենց այս կամ այն կետը դրսևոր, գուցե հիմա շատ ակտիվացել են, բայց դրսևորումներ կա նախկինում է։ Վերջերն էր այդ, այսինքն 2-3 տարի 16 թվից հետո արդեն այս գործընթացները, այո, այս զգացվում է։
Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այսօր հեղափոխություն եղավ, եկավ Արցախ, եւ իմսի տպավորություն էր, որ մինչ այդ էլ Բակո Սահակյանը եկավ Արցախ, փորձում էր ամեն ինչ խաղաղացնել, հանդիպել, բանակցել, հասկանալ եւ այլն եւ այլ, կարծում եմ այդ ժամանակ բավականին լուրջ դերակատարում ունեցավ Բակո Սահակյանը, եւ Նիկոլ Փաշինյանը էլ գնաց այդտեղ ամեն ինչ բան, հետո ինչ որ մի պա, ինչ որ մի բան զայրացրեց Նիկոլ Փաշինյանը, հետո ինքը սկսեց ասել, որ այ հիմա Արցախում այսպիսի դրսևորումներ փորձեց արդեն դավադիրուժի այո, ինքը բացատրել է դավադիրուժը ու մա ասել եւ ինչի համար է ասել դավադիրուժ Տերևս են լուսանկարը որ հայտնվեց այնտեղ հա այստեղից Սերժ Սարգսյանը գնաց չի ինչ որ լուսանկարներ հայտնվեցին ինչ որ բաներ տեղի ունեցան դրանից հետո հա ղեկավարներով որ նկարվել են այսինքն որ մարդիկ նկարվում են Սերժ Սարգսյանը կարող է այլ մոլորակային է այդ երկրի զավակն է Ու այդ մարդկանց հետ ճանապարհ անցել։ Հիմա պետք է վախենան այդ իրանց ընկերոջ կամ, չգիտեմ, մանկության ընկերա կամ մարտի դաշտի ընկերա կամ, չգիտեմ։ Դավադրություն տեսավ այնտեղ, գուցե այնտեղ։ Այդ դավադրություն, այսինքն պետք է վախենան մարդիկ իրար բարևեն, թե այդ կոմպլեքս է, բարդույթ է, տենց բարդույթով ղեկավար չի լինում։ Ո՞նց է դավադրություն։ Հիմա ի՞նչ, մենակ պիտի Ալեն Սիմոնյանի բարևեն ու բանին, ի՞նչ այն։ Այն բանակից փախածներին, այն Արման Բաբաջանյանին, չգիտեմ, Իհոնեսյան Դանիելի Բարևում եք, էլի գալիսի Արցախ լավ էլ բարևում եք, պատահում եք։ Էլի թո բարևեն, ես ասում եմ, մենակ ինձ պիտի բարևեն, որ դավադիրուժը չլինեն Արցախում։ Մարդիկ միջև Նիկոլ Փաշինյանը կյանք չի եղել Հայաստանում եւ Արցախում։ Այդ մարդիկ համատեղ ճանապարհ են անցել։ Նիկոլ Փաշինյանը, եթե խոհեմ մարդ լինի, ինքը իր շուրջը կհավաքի նաեւ նախկինների մասնագետներին, նախկին իշխանությունների մասնագետներին, եթե երկիրը ուզում է տանել առաջ։ Ոչ թե ով իր ով նախկին իշխանության մասը եղել, դավադիրուժ համարի, ես ինչ մտածում եմ։ Այսինքն դե լավա թուրք չի ասել։ Ահա։ Չնայած դա ցելա հնչում։